Մահ կամ ազատություն գաղափարից մնաց երեսների մնացած թուքը։ Հայաստանում կա մեկը, ով սրանց երեսին դեռ չի թքել։ Եթե հաշվի առնենք այն փաստը, որ դաշնակների երեսին ամեն օր մի ողջ ազգի թքում, պիտի որ իմունիտետ ձեռք բերած լինեն։ 3 միլիոն թուք ու մորին դիմացող դաշնակների համար 40 անձը ինչ են որ, աներեսի դեմքին ինչքան էլ թքես, պիտի ասի անձրև է գալիս։ Մնում է հասկանալ, թե անձրևները երբ են դադարելու, որ վերադառնան փողոց։ Ըստիս տարին 12 ամիս անձրև է գալիս։ Հետգրություն. Օտար երկրի քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում զբոսաշրջիկ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հարգում են զբոսաշրջիկներին, հյուրասիրում են, տանում են տեսարժան վայրեր եւ այդքանը միայն։ Օտար երկրի քաղաքացին, որի 4 երեխաները օտար երկրի քաղաքացի են, իրավունք ունի ոչինչ պահանջելու, նանե Իսրայելյան։ 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության սահմանները հարձակման ենթարկվեցին։ Տարածաշրջանում ով չալարես տեսակետ ասեց, իսկ իմաստության ու փորձի շտեմարան առաջին նախագահ լռեց։ Հետո Հայաստանի Հանրապետություն եկան ევրոդիտորները, ՌԴ-ից մինչև ԱՄՆ ու Ավստրալիա քաղաքական գնահատական ու տեսակետ ասացին։ Առաջին նախագահի համար դա Հայաստանի Հանրապետության հետ կապ չունեցող իրադարձություն էր։ 100 պլյուս օր Լաչինի միջանցքը փակ է։ ՄԱԿ-ը, ԱԽ-ն երկու անգամ քննել են Հայաստանի Հանրապետության կառավարության հայցադիմումները։ Մինսկի խմբի համանախագահները առանձին-առանձին այցելել են Հայաստան։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիպումներ է ունեցել Ադրբեջանի նախագահի, Ֆրանսիայի նախագահի, ՌԴ նախագահի, Գերմանիայի կանցլերի, ՆԱՏՕ-ի քարտուղարի հետ։ Առաջին նախագահի կողմից զրո տեսակետ, քարլ լռություն։ Հավանաբար այդ ընթացքում ուսումնասիրում էր, թե իր նման քաղաքական տիտաններից ելում է սեփական ժողովուրդը դավաճան անվանել, որ ինքը իրեն մխիթարի։ Ու հիմա աշխարհացումց այս իրադարձությանը, դեմոկրատիայի նման ոտնահարմանը, հայի արժանապատվության նման վիրավորանքին, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի քաղաքավարի սիրտը չդիմացավ ու պահանջեց Ալեն Սիմոնյանի հրաժարականը։ Անի Խաչատրյան։ Հիշեցնենք, որ այսօր առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություններ տարածել, որում ասվում էր, որ պետք է Ալեն Սիմոնյանը հրաժարական տա ԱԺ նախագահ պաշտոնից։ Այնինչ այսօր կատարվում է ԱԺ մարդու իրավունքների հանձնաժողովի նիստին, խորհրդանական ընդդիմության ապիկար դեմքի հերթական ցուցադրություն է՝ մեկ միմոսի կատարմամբ։ Ընդդիմության միջ տեխնացուն իր ելույթի ժամանակ հեղափոխություն կատարած հայ ժողովրդին կոչեց ադրբեջանաթուրքական անունով։ Սա սեփական ժողովրդի նկատմամբ ընդդիմության գենետիկ ապելության հերթական ապացույցն է։ Ընդդիմությունը խորհրդարան է բերում մի մարդու, ով ժողովրդին անվանում է ադրբեջանաթուրքական։ Սա այն նույն ընդդիմությունն է, որ հրապարակներից ժողովրդին կոչում էր ժեղ։ Ոչինչ չի փոխվել։ Միայն պատկերացրեք, թե ինչպես կպաշտպաներ ընդդիմության տեխնացուն այն մարդկանց, ում համարում է ադրբեջանաթուրքական։ Երևի այսպես են Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը սիրել եւ պաշտպանել հայ ժողովրդին տասնամյակներ շարունակ։ Սիրել ատելով։ Նախկինում ատում էին որպես իշխանություն, հիմա ատում են որպես ընդդիմություն։ Ահա թե ինչու ժողովուրդը ձեզ առ հավետնեց քաղաքական աղբանոցը։ Ահա թե ինչու եք դուք այդքան ատում հայ ժողովրդին, եւ ահա թե ինչու դուք ծոծորակներդ կտեսնեք, բայց այլևս իշխանություն չեք տեսնի։ Դա է ժողովրդի կամքը, դա է ժողովրդի որոշումը։ Հայկ Կոնջորյան։ Անահանջն ավելի վատ հետևանքներ կունենա, անկախ ՌԴ-ի ավանդական ճնշումների։ Առաջին լրատվականի զրուցակիցն է իրավագետ Արտաշես Խալաթյանը։ Պարոն Խալաթյան, ՌԴ արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Մոսկվան Երևանի հետ բարձր մակարդակի շփումներում քննարկում է միջազգային քրեական դատարանի կանոնագրքի հնարավոր վավերացման հարցը, սակայն այդ քննարկումների մանրամասները չի հայտնել։ Հնարավոր է, որ Մոսկվայի ակնհայտ նյարդային արձագանքի ֆոնին Հայաստանի Հանրապետության խորհրդարանը չվավերացնի Հռոմի ստատուտը կամ հետաձգի այդ հարցը։ Դա Հայաստանի կողմից շատ անխոհեմ քայլ կլինի եւ կունենա շատ ավելի վատ հետևանքներ, քան ընդհանրապես այդ գործընթացը սկսելը։ Նախ եւ առաջ պետք է ընդգծել, որ ստատուտի վավերացումը ՍԵՊԱ-ով նախատեսված Հայաստանի պարտավորություններից է, բայց միաժամանակ ՍԵՊԱ-ով սահմանված չէ այդ պարտավորությունների կատարման խիստ ժամանակացույց։
Եվ եթե կան այնպիսի քաղաքական խնդիրներ, որոնք հնարավոր չէր հաղթահարել, ապա կարելի էր ընդհանրապես այդ պրոցեսը չսկսել։ Եթե պրոցեսը սկսված է եւ արդեն հասել ենք մի հանգրվանի, երբ ազգային ժողովը պետք է իր հստակ դիրքորոշումը հայտնի, ապա հետ նահանջը միաժամանակ չի փարատի Ռուսաստանի կասկածները մեր դաշնակցային հավատարմության հետ կապված։ Մյուս կողմից էլ տարակուսանք առաջացնի մեր արևմտյան գործընկերների մոտ, քանի որ միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը այն կարևորագույն իրավական գործ ներից մեկն է, որով արևմուտքը կարող է մեզ աջակցություն ցուցաբերել։ Ես կարծում եմ, բոլոր դեպքերում Հռոմի ստատուտը պետք է անպայմանորեն վավերացվի։ Ինչ վերաբերվում է կոնկրետ այսօրվա կարգով ռուսական բանակցություններին, ապա չեմ կարող որևէ բան ասել, հաշվի առնելով, որ բանակցությունները կրում են փակ բնույթ, ուստի չեմ կարող որևէ կարծիք հայտնել դրանց բովանդակության կամ այլ մանրամասների մասին։ Կարող եմ միայն նշել, որ Հռոմի ստատուտի օր առաջ վավերացումը միանշանակ բխում է Հայաստանի Հանրապետության շահերից և տվյալ պարագայում նաև իմիջային կարևոր նշանակություն ունի Հայաստանի համար։ Երբ Հայաստանը հիմա հենց այս փուլում մտավ գործընթացի մեջ, ըստ ձեզ հնարավոր ռիսկերը չէր հաշվարկել։ Ես իշխանությունների քայլերին վերաբերվում եմ այն կանխավարկածով, որ ամեն ինչ քննարկված է, բոլոր ռիսկերն էլ հաշվի առնված։ Բոլոր դեպքերում պետք է նաև հաշվի առնել, որ այս գործընթացի տապալմամբ շահագրգիռ ուժերը կարող են փորձել պղտոր ջրում ձուկ որսալ և միգուցե իրավիճակը շատ ավելի վերահսկելի է, քան երբեմն թվում է մեդիատիրույթ ուսումնասիրելիս։ Այսինքն մամուլում ավելի ուրճացված են այս թեմայի շուրջ քննարկումները։ Ըստիս բոլոր դեպքերում շահագրգիր բոլոր կողմերի հետ աշխատանք տարվել է, որովհետև դա իսկապես կարևորագույն իրավաքաղաքական փաստաթուղթ է։ Ձեր դիտարկմամբ Ռուսաստանը ինչ հնարավոր ճնշումների կարող է դիմել, եթե Հայաստանի Հանրապետության խորհրդարանը վավերացնի ստատուտը։ Իհարկե, ժամանակից առաջ չանցնենք, բայց կարող են լինել իր ավանդական ճնշումները՝ գազը, Լարսի անցակետի փակումը կամ թողունակության կրճատումը, ինչը բավականին երկար ժամանակ է կա, անկախ Հռոմի ստատուտի թեմայից։ Այդ ճնշումներից են նաև ադրբեջանական սադրանքները, այսինքն ավանդական գործիքակազմը։ Ընդ որում, այստեղ Ռուսաստանը կարող է շահագրգռված չլինել, որ Ալիևի գլխից մաս պակասի, իսկ դա հնարավոր է Հայաստանի կողմից Հռոմի ստատուտի վավերացման պարագայում։ Ամբողջ խնդիրն անգամ ոչ թե Վլադիմիր Պուտինի, այլ հենց Ալիևի հետ է կապված, այսինքն որպես Ռուսաստանի համար կարևորագույն գործի կորցնելու վտանգի հետ։ Հնարավոր է Ռուսաստանի թաքնված մտահոգությունը հենց դա է, այլ ոչ անիմաստ հիպոթետիկ հարցը, արդյոք Պուտին այստեղ կարող է ձերբակալվել թե ոչ։ Հնարավոր է տարբերակ, որ Հայաստանը կոնկրետ այդ հարցով վերապահումով վավերացնի ստատուտը։ Միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը ընդհանրապես վերապահում թույլ չի տալիս, դա ուղղակիորեն նշված է։ Ասեմ ավելին, միջազգային պայմանագրի իրավունքի մասին Վենայի կոնվենցիան հստակ սահմանում է, որ վերապահումը չի կարող խաթարել պայմանագրի առարկան ու նպատակները։ Տվյալ պարագայում անհատապես ինչ-որ անձի նկատմամբ վերապահում անելը անկախ ամեն ինչից ամբողջությամբ դուրս կլիներ ստատուտի տրամաբանությունից։ Խոսքը այստեղ ոչ թե անձանց, այլ որոշակի արժեքների հիման վրա որոշակի հանցավոր առարկների կանխարգելումն է կամ հետևանքների վերացումը։ Այսինքն, անգամ եթե այդ արգելքը չլիներ, դա կլիներ անհեթեթ վերապահում, բոլորին բռնում ենք բացի մեկից տրամաբանությամբ։ Իսկ Հայաստանը Ռուսաստանի հետ հնարավոր է կոնկրետ այդ հարցի շրջացման տարբերակներ քննարկի և պայմանավորվի։ Բոլոր դեպքերում ստատուտը իրավական փաստաթուղթ է և մենք իրավական փաստերով ենք խոսում, որևէ վերապահումը արգելված է ստատուտով, իսկ ստատուտի վավերացման պարագայում նախատեսված բոլոր նորմերն ու պարտավորությունները Հայաստանի նկատմամբ կիրառելի են։